Nicol Pașiniane gândește că avușian sahman a mers ghiugher, iev, iată ce asta încămenea care vor haitera ruțiune, apar în mazan iergrort care vor haitera ruțiune, în masiner vor, toreg, gnang, tesneng, incelinum. Ai sfet starinari în tațcum de cenc tesel, dar pe chetorneng? Este bernele în cenc torum gâna? Este că oamenii nu le tenc metațum, vor oșut gâna, vor rezier chinele, zvicea chizdurska. Necati unii și-au nechi bani acțiunere ale evi. Asta în alia, urmând, inci și urgea bani acțiunere. Vor pisi meng patkiri asneng, inci ja vice acum meng cât nu vom, ies ca arsunem ierevite, piti patkiri asneng, vor na orina keli bani acțiune, e vam mater ne rahet, inci vor uneng. Urmând, orina keli bani acțiune. Meng ca aguțeam paiman agri în casnu, bena canon vice acum, e for hântațes, x pahiț. Orina și ghidem, e sojam, e recunat asaș cu siț. Կողմերը միմյանց նկատմամբ չեն անում որևէ թշնամական գործողություն, սա չի ֆոնը խաղաղության պայմանագրի գնալու, և չեն անում թշնամական գործողություն ողջ սպեկտրով, այսինքն սկսած հայտարարությունից, մինչև սահմանի վրա էսկալացիա և այլ և այլ. Երկրորդ էական հանգամանք, փոխադարձ ամենաուժեղ ազդեցիկ նյարդեր խախտող էլեմենտները փոխադարձաբար հետ են քաշվում, հումանիտար խնդիր առաջինը. Ուրեմն գերիներ պահվող անձիկ պատանդներ վերադարձվում են, փորձում են վստահություն միմյանց հետ կառուցել, գոնե առ երևույթ ամենաբարձր մակարդակը նորից եմ կրկնում, այն ամենածանր տեղերը ոտքը չդնելով, որտեղ առաջին իհարկե հումանիտարն է։ Եվ երբ որ այս ֆոնը ունենում են, հարկադրանքը հետ քաշած է, բոլոր հնարավոր ձևերով, շանտաժը հետ քաշած է, փորձում են հասնել խաղաղության պայմանագրի, այդ խաղաղության պայմանագրի փորձել հասնելուց էլ աչքի առաջ ունենում են եւ հիշում են մի քանի հանգամանք, հա՞, Ադրբեջանի զինուժը Հայաստանի սուվերեն տարածքում, Արցախի հետ կապված խնդիրները եւ վերադարձին առնչվող հարցերը, պատշաճ վերադարձին առնչվող հարցերը, եւ այս ամենի ներքո միգուցե խաղաղության պայմանագիր, միգուցե առանձնացված դեմիլիտացիա դեմարկացիա, միգուցե առանձնացված կոմունիկացիաներ, միգուցե հիմա այս ամբողջ օրինակելի փաթեթից ինչը ունենք։ Ոչ մի կետը սրանից չկա։ Կա բացահայտ հարկադրանք եւ կա բացահայտ սպասարկում օր-օրի մեծացող Ադրբեջանի եւ թուրք-ադրբեջանական ախորժակի մեծացում, այսինքն ամեն զիջման պարագայում ավելի մեծ ախորժակ, ամեն զիջման պարագայում ավելի մեծ ախորժակ։ Մենք այս ընթացքի մեջ ենք արդեն, տեսեք, քանի տարի։ Եվ կորուստները մեկը մյուսին հետևելով ընթանում է։ Բարձ բուն իմաստով։ Տեսեք, Փաշյանն ասում է ժամանակ տվեք, բայց ինձ դա շատ հիշացած հիշում եք ժամանակին նա ասում էր, որ կետից ուզում եմ բանակցում եմ, երբ ուզնամ հետ կգամ նույն Սեր Սարգսյանի կետին, եւ փաստացի մենք տեսնում ենք, որ այս տարիների ընթացքում հիշում ենք, չէ՞, ժամանակին Արցախի շուրջ բանակցությունը գնում էին տարածքները կարգավիճակի դիմաց, հիմա եկել ենք մի կետի, որտեղ փաստացի ստացվում է տարածքները խաղաղության դիմաց, և ամենակարևորը նույնիսկ խաղաղությունը վերջնական էլ չի։ Փաստացի ստացվում է Ադրբեջանը մի քիչ կզիջեք, մի քիչ չենք հարցակվի, հետո էլի կզիջեք, էլի չենք հարցակվի։ Հայկ ջան, ուրեմն հարց երկու մասի բաժանեմ, հա՞։ Առաջինը ինչ վերաբերում է, ինչ էր ասում ժամանակին, նույնիսկ զրոյական կետը եւ այլը, ուրեմն ստեղել, ես ուզում եմ ուղղակի մեր հանրությունը մեզ դիտողները հիշեն շատ կարևոր հանգամանք։ Ուրեմն սա եղել է այս ողջ տարիների ընթացքում մեծագույն մանիպուլյացիաներից, որտեղ նույն մարդը ասել է, ես սկսում եմ իմ զրոյական կետից, նույն մարդը ասել է, ես հենվում եմ ժառանգության վրա, սկսել է կռիվ տալ ժառանգության հետ, հաջորդ օրը նույնիսկ ես իմ զրոյական կետը ունեմ, եւ այլը եւ այլը։ Մենք տեսել ենք ուրաբերը հասցրել կործանման ամեն հերթական էտապով, հա, մենք դրա ականատեսը եղել ենք ու շարունակում ենք մնալ դրա ականատեսը, որովհետեւ այդ անիվը չի կանգնում որևէ կերպ։ Այսինքն սուտը մանիպուլյացիան դեպի սեփական ժողովուրդ, ինչ որ պայ սկսել է պրոյեկտվել դեպի արտաքին դերակատարներ, միջնորդներ եւ այլը, եւ այդ ամբողջ ընթացքում ամեն անգամ օգտագործելով այդ պահին ամենաթվացյալ չակերտավոր շահեկան էլեմենտը, ուրեմն պետք է տանել դեպի նախկիններ, տանել դեպի ժառանգություն, ստեր դեպի ժառանգություն, ուրեմն տարաբնույթ մանիպուլյացիաներ, կետերի պրայզվոլ մեկնաբանություն եւ այլը, պետք է կանգնել ասել, չէ, ես եմ անում, դա իմ սեփական կետն է, միանգամից հետեւից դա իմ սեփական կետն է։ Այսինքն մենք սրա մեջ բառիս իրական եւ բուն իմաստով ապրում ենք, դրա մեջ տարապում ենք, դրա մեջ կորցնում ենք իրականում ամենօրյա կտրվածքով։ Իրականում ամենօրյա կտրվածքով։ Սա է ամբողջ հարցը։
Եվ երկրորդ հատվածը կար, հա, ոնց որ հարցի, թե բաստովեցի։ Այո, եկենք հիմա փաստացի եկենք մի կետի, որտեղ խաղաղությունը տարածքների դիմաց։ Այդ քաղաքականությունը ուր է բերելու Հայաստանին ի վերջո։ Ну, մի ոպե, նախ ինչ է նշանակում խաղաղություն տարածքների դիմաց։ Երբ որ տեսեք, ուրեմն մենք գործ ունենք սեփական հանրությանը եւ սեփական ժողովրդին տերրորի ենթարկելու հետ։ Այսինքն սա հոգեբանական ահաբեկում է, այդ հոգեբանական ահաբեկումը ունի իր բոլոր մակարդակները։ Հոգեբանական ահաբեկման տեսակը այսօրվա այն ամենը, ինչ որ տեսանք, օրինակ Նարեկ Սամսոնյան, Վազգեն Սաղաթելյան, հոգեբանական ահաբեկման տեսակը, որովհետև ես ձեզ պարզագույն հարց տամ, հա մի հատ մի պահ պատկերացրեք, մենք նայում ենք Նարեկ Սամսոնյանի այդ ձերբակալման վիդեոն, հա, տեսած շարը, չենք տեսնում ով է, ուրեմն առաջի պատկերացումը ինչ կգա։ Սա սեփական երկրին դավաճանած, սեփական երկրի հողերը աճուրթի հանած, սեփական հայրենակիցների սեփական պետության, սեփական սուվերենության, սուբյեկտայնության հերը անիծած մեկին են ձերբակալում։ Այդ չի գա տպավորությունը։ Որ են ծանրագույն հանցագործությունների շարքը, որ ես թվարկում եմ, մենք երի պատկերացնում ենք, չէ՞, որ գալու է այդպես որ լնելու է այդ քննությունը, լնելու է իրավական գործընթացը, բայց կանգնած մարդը, որը հետևում է իրեն ասվող բոլոր ուրեմն ցուցումներին, ուրեմն այդ շոուն է պատրաստվում, սա ի՞նչ է հոգեբանական ահաբեկում, չի, բայց այս հոգեբանական ահաբեկումը ունի իր բարձրակետը, անջան, անդրադառնամ երկու նախադասությամբ, հա, ուրեմն տեսեք, ի՞նչ է նշանակում, դու մտցնես խոսույթ, որ եթե մենք չզիջենք, եթե մենք չտանք, կսկսվի պատերազմ, հլ տեսեք ի՞նչ է ասում, եթե մենք չտանք, ուրեմն կսկսվի պատերազմ, հետևից կարևորագույն հանգամանք, իրան թվում է իր ասածը բավարար չէր որպես տերրոր։ Այդ փակ հանդիպումների ժամանակ անգամ անդրադարձել է Թուրքիայի կողմից պատերազմական գործողություններ սկսելու, սրանով էլ չի բավարարվում։ Ասում եմ, որ սկսի պատերազմ, ելքը պարզ է, չէ՞։ Այսինքն մարդի սեփական հանրությանը պատերազմ եւ պարտություն եզրույթները դարձնում է համարժեք։ Դուք պատկերացնում եք սա ինչ անհարգալից բառը, անգամ պատեր բառ չի։ Սա ինչ վերաբերմունք է սեփական բանակի հանդեպ։ Սա ինչ վերաբերմունք է ուսադիր կրող ցանկացած մեկի հանդեպ։ Սա ինչ վերաբերմունք է սեփական քաղաքացու հանդեպ։ Երիտասարդության հանդեպ, որը մտածում է լավ, որ վերջը վերջո ինքը պետություն ունի, եւ վերջը վերջո ինքը կարա դիմագրավի, եթե սա հոգեբանական եւ բարոյական տերոր չի։ Սա ի՞նչ է։ Ստեղից էլ հարց կա, քրեական օրենսգիրքը սրան համապատասխան չունի հոդվածներ։ Հլեն մնացածը իր հետ, իր շարքով, որպիսի մենք հասկանանք մենք ինչի հետ գործ ունենք իրականում։ Օրեն Բեկարյան, եթե անգամ գնում ենք հենց Փաշինյանի այս սցենարով, այնինչ ինքը ուզում է, անում է, որքանով է, դուք որպես մասնագետ խնդրում եմ բացատրեք ամենապարզ լեզվով սովորական ոսկեպարծուն կամ սովորական Հայաստանի սահմանամերձ որևէ շրջանի բնակչին, որովհետև միայն Տավուշը չի այստեղ ռիսկի տակ, եթե ավելի լայն տեսնենք, եթե անգամ սահմանը այդ իր Փաշինյանի ձևակերպած պատը պատնեշը շարում ենք, դրանով Ադրբեջանի հարցերը լուծում ենք, այսինքն ինչքան Ադրբեջանը ուզեց, ենթադրենք ինչ որտեղ կանգ կառնեն։ Ուրեմն լեգիտիմ սահմանը փրկություն է։ Շատ հետաքրքիր, անոմալ, աննորմալ զուգադիպությամբ տեսել եք, չէ՞, կադրերը, որ այդ պատի մասին խոսում է։ Հետևի պատը տեսել եք։ Այո։ Այ հենց այդ պատն է իր պատը։ Իրապատը հենց այդ պատն է։ Դիմացը դրած ավազի ժամացույցը եռագույնով տեսել եք։ Ինչն է դա մեր պետությանը մնացած օրերն է, ժամերն է, մեր պետականության պահպանման մնացած հաշվարկն է, հետադարձ։ Ինչն է։ Ինչ պատ։ Այսինքն նույն ձեր ասած գալով իր տրամաբանությամբ փորձելով հասկանալ։ Մարդը բառացի սեփական ժողովրդին ասում է հետևյալը. ես զիջելու եմ, ես երաշխիք չունեմ, որ նա դուրս կգա դրա փոխարեն իմ սուվերեն տարածքից։ Ասում է բացահայտ։ Ուրիշ ասում են, որ դուրս չեն գալու։ Ահա, չէ, սա իր կողմից, ասում է բացահայտ։ Այն մեկը ընդդեղից փոխադարձ իրար հետ, չգիտեմ, պասերով թե առանց պասերի։ Ասում է մի սանտիմետր հետ չեմ դառնալու։ Դե հիմա հարց, այլ սրանից հետո քննարկելի կա մնում։ Այդ դեպքում ինչու է Փաշինյանին պետք շարունակել այնինչ հիմա դեռ շարունակում։ Կամ ընդհանրապես ո՞ն է գետը զիջում։ Այո, եւ ինչու չի գնում, չէ՞ որ ինքն էլ ազգային ժողովում ասեց, եթե մենք ենք գնանք։ Լավ, ինչու դեռ ի՞նչ է պետք հասկանալու համար, որ այո դու։ Անջան, մենք մի փոքր զրույցի մի քիչ առաջ խոսում էինք այն մասին, որ հերթական
նույն սեփական քաղաքացու հանդեպ ցույց տված ագրեսիան, բերում էինք Վարդգես Աղաթելյան, Արեք Սամսոնյան զույգից, այլ չենք խոսում նստած տղաների մասին, Աշոտյանի մասին, մյուս Նարեկի մասին, Մալյան, տարբեր համայնքների ղեկավարների, որ իրենց քաղաքական ուժից չեն եղել, հետո սկսել են հաշվի հարդար տեսնել ու Մամիկոնի եւ այլը, հա? Այսինքն տեսեք, մենք խոսում էինք ու ասում էինք տպավորությունը, թե ինչ քրեական հոտվածներով մեղադրողի եք առաջ այսպիսի վերաբերմունք ներ, այն էլ երևի չենք ընկալում, չէ՞։ Բա ինքը պատկերացնում ա, չէ՞, ինքը ինչ էր արել։ Ինքը այդքանը հասկանում ա, չէ՞, ինձ թվում ա ոչ մեկը չենք կասկածում, չէ՞, որ հասկանում ա։ Եվ գումարած դրան, ուրեմն տեսեք, կա շատ հետաքրքիր ֆենոմեն։ Դուք պատկերացնում եք ձեզ ստախոս մարդու, որը անվերապակ կհավատա որևէ դիմացինի խոսքին։ Դուք ձեզ տես մա պատկերացնում եք, չեք պատկերացնում, չէ՞։ Այսինքն անգամ եթե հիմա կողմեր կան, որ իրանք կփորձեն երաշխիքներ տալ, ինքը չի կարա դրան հավատա։ Որովհետև երբ որ մարդը գիտի, որ խոսքի արժեքը իր արշինով չափելու զրոյական է, նա դիմացինի խոսքի արժեքը ընկալել չի կարա։ Իսկ իր պարագայում իր պատկերացրած անվտանգությունը իշխանության մեջ է։ Պարզ է։ Այսինքն նա որևէ այլ կերպ այդ անվտանգությունը, ուշադրություն, երկրի չէ, պետության չէ, մեր երեքի ու մեր հանրության չէ, սեփական անվտանգությունը, սեփական անձնական անվտանգությունը պատկերացնում է միայն իշխանության լինելու պարագայում, որևէ այլ կերպ չի պատկերացնում։ Սրանից էլ գալիս են այն ամեն ինչ, որ ունենք։ Սրանից գալիս է արտաքին քաղաքական այն վայրի վերումները, ինչի ականատեսնենք։ Հայաստանը այս էլ սեղմող, մզող վայրի վերումները։ Եվ երբ որ դու անվտանգային արտաքին բաղադրիչով եկել ես, հասել ես մի հատ իրավիճակի, որ նա կա թղթի վրա չկա իրականության մեջ, ուրեմն անում ես իմիտացիա, թե թռնում ես անվտանգային ուրիշ համակարգ, բայց իհարկե չես թռնում եւ իհարկե տեղ չես հասնելու եւ իհարկե այնտեղ բաց գրկաբաց քեզ չեն սպասում, դրա փոխարեն երկիրը դարձնելով չգիտեմ ինչ։ Որոն Բեկրեն, առաջարկում եմ միջև շարունակելը, հիմա կարճ տեսանյութ դիտենք, հիշենք, թե ինչ էր տեղի ունենում, երբ Փաշինյանը Արցախի կորստից հետո նախընտրական քարոզարշավով հենց Տավուշի նույն գյուղերում էր վերջին շրջանում։ Այս շաբաթվա ընթացքում տարբեր լրատվամիջոցներից մեր գործընկերները հետաքրքիր ուշագրավ հատվածներ են առանձնացրել։ Շատ բարի եք գտնվել իր հանդեպ, որովհետև կարող էիք մի փոքր հետ գնալ։ Եվ օրինակ հիշեցնեիք, ինչպես էր Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, որտեղ հիմա Ալիևը, ուրեմն Նորուզի կրակն է վառում, հա, աղաղակում Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Դիտենք տեսանյութն ու շարունակենք։ Մենակ չթողեք։ Խնդրում եմ, մենակ չթողեք։ Դուք գնում եք, քվյարկում եք եւ մնացած այս փուլում ձեզնից է կախված ամեն ինչ։ Գնում եք, քվյարկում եք, մենք մեր անելիքը կանենք։ Կարևորն է, որ տեսնենք, որ դուք այդ մանդատը մեզ տալիս եք ու մենք ասել ենք, որ Թավշե մանդատը փոխարինելու է փոխպատի մանդատով։ Երկու ամիս առաջ գուգլով քարտեզը իմ տան մեջով էր անցնում։ Ուղիղ իմ տան մեջով։ Հիմա փոխել են 50 մետր մի իջել են։ Հիմա զորք եկավ կանես, հայկական թե ադրբեջանական։ Ես այդ տանը ոնց կարամ ապրեմ։ Ես ասացի, որ մենք պետք է գանք եւ ձեզ կոնկրետ այդ հարցի պատասխանը տանք։ Մենք հիմա այդ առաջիկա աշխատանքի եւ բանակցությունների ընթացքում պետք է սեղանին դնենք նաեւ ձեր հարցը։ Սեղանին պետք է դնենք ձեր հարցը, ասենք, այս մարդը իր տանը ո՞նց է ապրելու։ Ո՞ ինչ երաշխիքներ ենք մենք տալիս։ Ու դա արդեն այն հարցը պետք է առնի, որ ոչ միայն Հայաստանի կառավարությունը պետք է պատասխանի, Ադրբեջանն է պետք է պատասխանի։ Ինձ ծեզ մի հատ հարց այտարկեմ, ճիշտ է, ոստեպարը մել են ձեզ հարցրել տա։ Բայց ուզում եմ ես էլ իմանամ, իմ ժողովրդն էլ իմանա։ Այսօր եթե Խրեմլուն եկավ ըստեղ, մենք կարալու ենք գնանք Օդանդաղի գլուխը, որը որ Բերքաբերի հողերն է։ Ես ինչ ասացի, եթե մենք ուզում ենք, որ հետևողականորեն ամուր պահանջենք, որ ինքը տա, պետք է մենք կանգնենք մեր սահմանի դիրքերին։
Դուք դիտում եք Alpha News-ը, մենք շարունակում ենք աշխատանքը ուղիղ եթերում եւ պարոն Բեկարյան, դուք շատ ճիշտ նկատեցիք մինչեւ այս տեսանյութը դիտելը, որ ավելի վատ հայտարարություններ կամ ավելի այլ դիրքորոշում եղել է նաեւ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, բայց արդեն Արցախի կորստից հետո, պատերազմից հետո Տավուշցիները տեսել էին արդեն Արցախի կորուստը, դեռ Արցախցիները չէին տեսել այդ կորուստը, դրա միջով չէին անցել։ Հիմա, երբ որ տեսել էինք, թե ինչ եկավ գլխներիս, արդյունքում ապագա կա, կա ապագա, ընդունում ենք Նիկոլ Փաշինյանին ու կանգնում արդեն Տավուշի կարևոր ռազմավարական հատվածներ կորցնելու, ընդ որում այդ տարածքները անգամ արդեն չեն համարում նույնիսկ Տավուշի տարածքներ, ադրբեջանական են համարում։ Ինչու այսպես եղավ։ Անջան, նախ ուղղակի փոքրիկ շտկում, ես ամեն անգամ, երբ որ Արցախին անդրադառնում ենք, ես շատ դժվար եմ տանում եւ չեմ ուզում հավատալ եւ բառը կազմը օգտագործել Արցախի կորուստից հետո։ Այսինքն, մենք Արցախի հետ կապված, իդեպ միասին, իդեպ բոլորով, հա, դեռ շատ ու շատ անելիք ունենալու ենք, վստահաբար, եւ անելու ենք, երբ որ մեր սեփական իշխանությունը մեզ դրանում չխանգարի եւ ամենամեծ խանգարողը չլինի։ Խանգարել էլ կա, խանգարել էլ կա իր չափերի եւ սահմանների մեջ, հա։ Ուրեմն, տեսեք, ընթացքը ամբողջովին դուք վերեցիք Արցախ եւ եկաք Տավուշ, հա, բայց իրականում այս ընթացքը Արցախից մինչեւ Տավուշ էլ իր հանգրվաններն ունի։ Ես ընդամենը հիշեցում անեմ, ուրեմն տղշահրչակ Երակոմ հայտարարությունից հետո նոյեմբերի 9-ի 10-ի սկսվել են անմիջապես միակողմանի զիջումները։ Այսինքն այդ հրադադարի համաձայնագրում ֆիքսված էր, որ կողմերը մնում են իրենց տեղերում, ես ձեզ հիշեցնեմ։ Հետո բանա, որ պայմանավորվածության պիպրև թե, ինչ որ փակ հանրության մեջքի տևում իրականացված պայմանավորվածություններով, սկսեցին տարբեր դիրքերի զիջելը, նույն Սյունիքի ամբողջ երկայնքով, հա։ Ունեցանք, բացատրություն չկար, ուրեմն բոլոր նրանք, ովքեր դրա հետ առնչվել են, ես չգիտեմ, հիմա օրինակ իրանք նստած պատկերացում ունեն, որ վաղը միշտ դրա համար պատասխան տալու են։ Այսինքն հնարավոր չէ էլի սեփական երկիրը հանել աճուրթի, կատարել ինչ-որ մեկի հրաման, մոռանալով օրենսդրության մասին, սեփական սահմանադրության մասին, զինվորականի պատվի մասին, եթե զինվորականի ախոսքը վերաբերվում, հնարավոր չի, դա այնպես բաները անհետևանք չեն անցնում։ Գիտեք, այսպիսի խոսք կա, հա, իրավաբաններն են շատ օգտագործում, ավելի թևավոր իմաստով, ոչ թե մաքուր իրավական։ Ուրեմն կան հանցագործություններ, որոնք վաղեմության ժամկետ չունեն, ուղակի չունեն։ Բայց այս ցիկլը գնացել է, հետո եկավ, հիշեցնեմ ձեզ, հա, Գորիս Կապան ճանապարհի հետ կապված հատվածների հարցը, հա, հետո դրանից հետո եկավ Սև լճի հետ կապված հարցը, հետո դրանից հետո եկավ հայտնի արտահայտությունների շարքը, որ այդ բլուրի վրա որևէ մեկը բարձացել է, տարվա չգիտեմ քանի ամիսը վրա սարուցա, բադամեզ արդյոք պետք է։ Հետո եղավ այն ամեն ինչ, ինչ որ տեսանք տեղի շուրջը, ներքին հանդի շուրջը եւ այլը։ Այսինքն, սա մի հատ շղթա է, որը արդեն մենք սկսում ենք հաշիվը կորցնել։ Իրականում սկսում ենք հաշիվը կորցնել։ Հիմա այս պահին ինքը եկել է հասել է Տավուշ։ Հիմա հարց, ինչի ինքը Տավուշով սահմանափակվելու է։ Այսինքն նույն Ալիևը մի պահ ենթադրենք, սա գնացել այդ ինչ էր ասել, թողեք մի քիչ առաջ գնանք, տեսնենք ինչ է ալնում։ Եթե հենա պատկերացեք, թողել ենք առաջա գնացել, տեսնում ենք ինչ է ալնում։ Ալիևը Տավուշով է սահմանափակվելու։ Ուրեմն որևէ մեկը Ադրբեջանում կամ Թուրքիայում հետ է քաշվել այսպես կոչված Իրան Զանգեզուրի միջանցք պահանջից։ Ես հիշեցնեմ նաև, հա, Հայաստանի բացահայտ անգործության պարագայում նույն Զանգեզուրի միջանց կոչեցյալը դարձել է իրավական համակարգի մաս Ադրբեջանում եւ Թուրքիայում, որտեղ Շուշիի դեկլարացիան չի մնացել միայն դեկլարացիա, նա վավերացվել է խորհրդարանների կողմից, դառնալով այդ երկրների իրավական համակարգի մաս։ Այսինքն որտեղ է կանգնելու։ Ընդ որում, պարոն Բեկարյան, այդ Զանգեզուրի միջանցք կոչվածի մասին կարծում եմ դուք էլ վստահաբար նկատել եք, Փաշինյանի 3.5 ժամանոց ասուլիսում ոչ մի խոսք չեղավ։ Ոչ մի անգամ այս ռիսկի, այս վտանգի գլխավոր մարտահրավերի մասին խոսք չեղավ։ Տեսեք, իսկ գուցե մենք գործ ունենք, այդ գուցեն պարզ չէ, որ շատ պայմանական գուցե եմ ասում։ Իսկ գուցե մենք գործ ունենք մշակված փուլերի հետ։ Մի հատ սահելը բերեք ավարտենք, հետո անցնենք ուրիշ փուլի, հետո անցնենք ուրիշ փուլի։ Եվ այդտեղ Զանգեզուրի միջանց կոչվածը ո՞ր փուլում է։ Ադրբեջանի ցանկությունների շարքի մեջ
Երբ է դառնալու վերշնագիր, ոնց որ հիմա Ալիևը վերշնագրով էս 4 գյուղերի մասին էր խոսում, որ պահին, այսինքն սրանք բոլորը հարցեր են, չէ, և հետևաբար, գիտեք, կենցաղային խոսք ասում եկել են հասել են մեր տուն, բոլորիս տուն են հասել, շատ շուտվանից, մենք հանրությանը զանգերը խփում էինք դեր Արցախի պարագայում, որ ուղեղիտ մեջ մի տարանջատի, որովհետև այդ շղթան չի ունենում ավարտ. Պարոն Բեկյան, բայց հասարակության մոտ եւ իշխանության դրանից օգտվում է, որոշ զանգված մոտ այնպես միտքը, որ գիտեք, ցել կզիջենք, ու մի պահ գա, չէ՞, Ադրբեջանը այնպես կհագինա, էլ չի ուզի։ Այդ կետը դուք տեսնում եք Ադրբեջանի մոտ։ Հայկական ժողովրդական հեքիաթներում չի հիմար կգվի հեքիաթը։ Այսինքն, որն է տարբերությունը։ Այնուամենայնիվ ես ուզում եմ անգամ պարզ, հա, ցանկացած զրուցակցի պարագայում։ Ես ուզում եմ հասկանալ մի պարզ բան։ Ասենք ինչի՞ց ելնելով Ադրբեջանը այսքանի առաջ կանգ չի առել, վաղ կանգ առնելու։ Իբր բարեկամություն խաղաղության դարաշրջան խաշմերու։ Իսկ պատկերացնու՞մ եք Ադրբեջանի համար ինչ կարգին խաղաղության դարաշրջան կլինի, եթե մենք չլնենք։ Այսինքն, որտեղից է որևէ երաշխիքը կամ վստահությունը, որ Ադրբեջանը կանգնելու կետ ունի։ Ես այն ուզում հասկանամ, որտեղից։ Այսինքն Ադրբեջանի կեցվածքը, պահվածքը այս ընթացքում որևէ կերպ թելադրել է, որ այդ վստահության էլեմենտը կա, դրա վրա կարելի է հենվել։ Ժողովուրդ, ես ձեզ ուզում եմ նորից հիշացնեմ, մենք ունենք դեռ Ադրբեջանում գերիներ, պահվող անձիկ, պատանդներ, որտեղ Ադրբեջանը մեր համար հիմա հերթական, հոգեբանական, տեղեկատվական աղետն է պատրաստում այդ գերիների, պատանդների այս պարագայում, պատանդների հետ հարցազրույցներ անելով և փորձելով հրապարակել։ Հիմա էս այդ Ադրբեջանն է։ Ես հասկանում եմ այն Ադրբեջանը, որը մարդու իրավունքների հետ չունի ոչ մի առնչություն, ստեղել ոնց որ թե վարակված վիճակ կա, հա, նորից հիշեցնենք այսօրվա տեսած կադրերը, նույն օրինակ Նարեկ Սամսոնյանի։ Ես հասկանում եմ, որ այդ վարակը տեղափոխվում է, բայց այդ նույն Ադրբեջանն է։ Այսինքն որտեղից է այդ վստահությունը։ Ադրբեջանում իշխանությունը, Ալևյան կլանը, սեփական քաղաքացու նկատմամբ, սեփական, ել չեմ ասում մեզ, չեմ ասում ազգությամբ հայի, ունի այն վերաբերմունքը, որ դա որևէ կերպ վստահությունն է շնչի։ Նու, տեսեք, երևի հույս ունեմ, որ արմուտքից կօգնեն, մենք գիտենք մոտակա օրերին շուտով լինելու է Եղակում հանդիպում ԱՄՆ-ի պետքարտուղարի և հանձնաժողովի նախագահի, ինչ է տալու այդ հանդիպումը, և օրինակ գլխավոր հույսը հիմա գաղտնիք չի, որ հասարակության ուզում են նշանչել, որ արմուտքը կզսպի Ադրբեջանի հետ։ Ես ստեղ ավելի կողմնակից եմ, մենք փորձենք, անգամ հնարավորինս էմոցիան մի կողմ դնելով, փորձենք իրավիճակը հասկանալ բազ օրինակների վրա, հա, ուրեմն արևմուտքը կօգնի ում։ Նիկոլ Փաշինյանին հիմա էլ է օգնում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը Երևանում, ուրեմն հիացած էր Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ։ Չասել է, բարացի։ Բարացի է։ Ուրեմն ես ձեզ, տեսեք, շատ ունեցել եմ, ունեմ ընկերներ արևմտյան թևից, գործընկերներ, տարիների վեր տարբեր ֆորմատներում աշխատել ենք իրար հետ։ Գիտեք, կարմիր գծեր կա, էլի։ Օրինակ կարելի է այս ամենը տեսնել ինչ է կատարվում ու գալ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնից Ադրբեջանում մի բառ չխոսել Ադրբեջանում ժողովրդավարության վիճակի մասին, մի բառ չխոսել խայտառակ ընտրությունների մասին, մի բառ չխոսել էթնիկ զտում իրականացնելու մասին, հայրենազրկման մասին, մի բառ չխոսել, հետո գալ Երևան, այո, հետո գալ Երևան, Երևանում էլ այս մեկին ասել, որ հիացած ենք ձեր առաջնորդությամբ, հա, խոսքը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին ա վերաբերում, հիշեցնեմ, ես չգիտեմ մեզ դեսպանատան, մեր գործընկեր, դեսպանատների մեր գործընկերները նայում են, թե չեն նայում, էլի, ես օրինակ անգամ ազգությամբ Հայաստանի քաղաքացի, դեսպանատան տարբեր գործընկերների համար ժամանակաժամանակ ամոթ է մզգում, որ ասենք ոնց կարելի է այս իրավիճակը, մարդիկ կան, որոնք աշխատել են տարբեր տարիների, և նրանց ամեն արձագանքը, ամեն բառին տառին տեսել են, թե ինչ արագությամբ են արձագանքում և այլը, լավ, հա, այդ շահերը հասել այն մակարդակի, որ ընդհանրապես արժեք չի մնացել, տրորված է ծայրից ծայր, հետևաբար Նիկոլ Փաշինյանին, այո, օգնում են,
Նույն ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը այդ իր առաջնորդության մասին ուղերձով շատ լուրջ օժանդակություն էր ցուցաբերում Նիկոլ Փաշինյանին։ Հիմա եթե անդրադառնում ենք Հայաստանին, տեսեք, ես ուզում եմ բերել շատ պարզ օրինակ։ Ուրեմն, ուկրաինական պատերազմի սկսվելուց մոտավորապես 3-ից 5 ամիս առաջ կետից սկսած համաշխարհային մամուլի զլմները, փորձագիտական ինտերակցիոնը, երբ որ պատերազմին մնացել էր մոտ 2 ամիս, արդեն նաև տարբեր երկրների որոշում ընդունողները ամենօրյա կտրվածքով խոսում էին այն մասին, որ օրերի կամ ժամերի տարբերությամբ պատերազմը սկսվելու է։ Տենց է թե չէ, հիշում ենք բոլորս։ Հիմա ստեղից առաջանում է պարզագույն հարց։ Օրինակը բերենք Միացյալ Նահանգների վրա, բայց պատկերացնենք, որ նույն ձևի օրինակի մեջ կարող առնի Մեծ Բրիտանիան, Միացյալ Թագավորությունը, նույն ձևով ՆԱՏՕ-ն որպես կառույց, հա, նույն ձևով ցանկացած երկիր կամ երկրների խումբ արևմտյան բլոկից, այսպես ասենք։ Հարց. Ինչի ոչ մեկը Ուկրաինայի հետ չկնքեց այդ ընթացքում փոխադարձ անվտանգության պայմանագիր, նո օրինակ նման նրան, ինչը կա հայ-ռուսական մեծ պայմանագիրը, հա, որ օրինակ հարցակումը մեկի նկատմամբ նշանակում է հարցակում մյուսի նկատմամբ։ Պարզ հարց եմ տալիս, բոլորը եւ կանխատեսում էին, եւ փաստում էին, եւ խոսում էին, որ մոտենում են պատերազմին օրերի ժամերի կտրվածքով։ Ինչի այդքան Ուկրաինայի նկատմամբ ջերմությամբ լցված արևմուտքից, նրա միջուկային տիրություններից կամ օրինակ նույն ՆԱՏՕ-ից որպես կառույց, խումբ երկրներից ոչ մեկը Ուկրաինայի հետ այդ պայմանագիրը չկնքեց, որը իրական կանխող գործիքը կարող է լինել պատերազմին։ Նո հիմա էլ շատ հետաքրքիր, խոսում են Ուկրաինա զորքերի ուղարկեն, բայց դες ինչու մեն այն ժամանակ, երբ Ուկրաինան ինքնույն արդեն չի կարողանա պատերազմ։ Հիմա ինչի՞ է այս օրինակը։ Ուկրաինացիները հենց վերջանան նոր ուղարկեն։ Հիմա ինչի՞ է այս օրինակը բերում։ Հիմա օրինակ Նիկոլ Փաշինյանի շրջապատին։ Ինչ որ մեկը գիշերը հուշել է երազներին եկել է, որ մենք արևմուտքի համար ուկրաինացիներից լավն ենք, կամ ավելի կարևոր։ Ավելի կարևոր ենք, ավելի ռեսուրս ունենք, ավելի պոտենցիալ ունենք, աշխարհագրական դիրք ունենք ավելի լավ, ընդերք ունենք ավելի լավ, ինչ որ մեկը տենց երազներին եկե հուշել է, որ երբ որ այս Ուկրաինայի օրինակը աչքի առաջ ունենալով, որը պատմական ակնարկ չի 1 դար առաջվա կամ 50 տարի կամ 200-300 տարի առաջվա, հիմա կատարվում է կողքներս, այսինքն եւ ես բերում եմ ամենապրակտիկ օրինակը, հա, գործիք, որը կար, կիրառվեց, չկիրառվեց, հակաօրինակն է բերեմ, ուրեմն Շվեդիայի մասով, Շվեդիայի, Ֆինլանդիայի որոշում են, որ պիտի ՆԱՏՕ-ի անդամակցության գործընթաց սկսվի։ Այն պահին, որ որոշում են, հաջորդ օրը Շվեդիայի հետ անվտանգության պայմանագիրը կնքում են։ Բա ինչի Ուկրաինան այդ բախտին չարժանացավ, հարց առաջին, եւ հարց երկրորդ, բա այդ ինչի Հայաստանը պիտի այդ բախտին արժանանա։ Կամ եթե պիտի արժանանար 20 թվականից ի վեր, 44-օրյա պատերազմի ավարտից ի վեր, մենք տարբեր ագրեսիաների ներքո ենք, փոքր, մեծ, ավելի մեծ, այդ ինչի՞ չի արժանանում այդ ճակատագրին։ Հալավ պարզ չի, որ խնդիրը ուրիշ տեղ է, որ նույն արևմուտքը դերի ուրիշ խնդիր Ռուսաստանն է, մենք Աֆղանստանն ենք։ Դե ես էս ասում, պարզ չի, որ խնդիրը ուրիշ տեղ է եւ նույն արևմուտքը դերի ուրիշ խնդիր է լուծում։ Առավել քան պարզ է, չէ՞։ Ուրեմն, շատ հստակ է եւ իդեպ է, դեռ ես ասեմ, եթե սրանից ընդհանրը կես տարի առաջ ընդհանրենք, այդ նպատակները նույն արևմտյան թևից քողարկվում էին, այս վերջերը սկսել են շատ պարզ եւ բացահայտ արտահայտվել։ Այսինքն խնդիր, ծրագիր, առավելագույն Ռուսաստանին վերջնականապես դուրս մղել այս տարածաշրջանից։ Խնդիր, նվազագույն, եթե Ռուսաստանը կորոշի, որ ինքը տարածաշրջանում մնալու համար պիտի կռիվ տա, պիտի ռեսուրս ծախսի, ռեսուրս վատնի եւ այլը եւ այլը, ելի արտակարգա, որովհետեւ դա կպոկվի արևմտյան ճակատից։ Պարզ չի՞ լավ էս խնդիրն ու էս ամեն ինչը։ Հիմա ես ուզում եմ շատ կարևոր բան ֆիքսենք, հա։ Ոչ մեկ չի խոսում նրա մասին, որ Ռուսաստանին չկան հարցեր, որ չկան խնդիրներ, որ մեր համար անկարելի չեն, չկան խնդիրներ, որ չեն թողել հետևանքներ, որ պետքա թույլ չտալ, որ դառնան անդառնալի։ Պարզա, բայց միևնույն ժամանակ պարզա չէ մյուս թևը ինչ անում։ Եվ այդտեղից առաջանում է շատ պարզ հարց. Արա ի՞նչ կարգի դու պետք է քո երկիրը ապես, որ այս կարգի ոտատակ տաս քո երկիրը ուրիշներին, որ քո վրայով գնան գան։
Ինչի հետ մենք գործ ունենք հենց հիմա, անմիջականորեն։ Հենց հիմա։ Իսկ այդ հանդիպումից ինչ կարելի ասել, որտեղ առաջ անգամ ինչպես հիշում եմ, որ այդպեսի թե ԱՄՆ-ի պետք հարտուղարը, թե Եվրանձնաժողովը ինչ պետք է քննարկեն։ Հայ ցինիկ պատասխանեմ ու կարճ, փող։ Բայց մեզ 2-3 միլիարդ հոստվեցին չեք։ Հենց այդ ակնկալիքով գնալու է, եւ եթե այդ ակնկալիքը բավարարեց, վերելու է փորձելու է սեփական ժողովրդի վրա վաճառել որպես մեծագույն հաղթանակ։ Ես շարունակեմ, պարոն Բեկարյան, եւ ձեր նշած քիչ առաջ մի քանի հարցերի պատասխաններին փաստերով պատասխանները հարցերի փաստերով փորձենք գտնել։ Բրյուսելում այս շաբաթվա գլխավոր միջազգային հավաքներից մեկն էր միջուկային էներգետիկ գագաթնաժողով, որին նաեւ Փաշինյանն էր մասնակցում ու որին նաեւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարն էր մասնակցում, եւ Հաքան Ֆիդանը այնտեղ Բրյուսելում հայտարարություն է արել, կարևորագույն եւ առնվազն Հայաստանում ուշադրության արժանի հայտարարություն։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Էրդողանի վերընտրությունից հետո Թուրքիայի նախագահի պաշտոնում Թուրքիայի համար արտաքին քաղաքականության գերակայությունը չի փոխվել եւ Թուրքիայի համար ռազմավարական նպատակ է անդամակցությունը Եվրամիությանը։ Ես միայն հիշեցնեմ, որ Թուրքիան փորձում է Եվրամիության անդամ դառնալ 37 տարի, սա պաշտոնական հայտը ներկայացնելուց հետո ենք հաշվում, եթե հաշվենք առավել հստակ եւ պատկերը տեսնենք ավելի լայն, առնվազն 6 տասնամյակ է Թուրքիան փորձում դառնալ Եվրամիության անդամ, պահանջվել է 12 տարի, որ Թուրքիան ստանա Եվրամիության թեկնածու երկրի պաշտոնական կարգավիճակ, դրանից հետո էլ դեռ օրենսդրական տարբեր քայլեր են շարունակվում, գործողություններ են շարունակվում, ու այս ամենի արդյունքում դեռ Թուրքիան Եվրամիության անդամ չէ, թեև Էրդողանը պարբերաբար հայտարարում է, որ Թուրքիան հավերժ չի կանգնելու Եվրամիության դռների առջև, ընդ որում սա բառացի մեջ վերում է, Թուրքիայի նախագահը զայրացկոտ տոնով հենց այսպես էլ հայտարարում է։ Պարոն Մեքարյան, եթե Թուրքիան գնում է դեպի Եվրամիություն, ինչու է Նիկոլ Փաշինյանը ուզում մոտ լինել Եվրամիությանը այնքան, որքան Եվրամիությունը թույլ կտա, կամ հնարավոր կհամարի։ Տեսեք, մենք դրա ավելի ծանր տարբերակը ունենք։ Ուրեմն, սեփական ժողովրդին արևմուտք ասվածի ներքո մշտապես մատուցվում է, օրինակ, առաջերդին Ֆրանսիա։ Հա? Այսինքն, ժողովրդի մոտ փորձը արվում ստեղծել այլընտրանքի տպավորություն, որ օրինակ, եթե դա Ռուսաստանը չի, մեր արտաքին անվտանգային բաղադրիչը, օրինակ դա Ֆրանսիան է։ Կամ եթե դա ՆԱՏՕ-ն է, բայց ախր ՆԱՏՕ-ում մեր բարեկամ երկրներ կան, Ֆրանսիան կա, Հունաստանը կա, Կիպրոս, լավ, եւ այլն։ Հիմա ի՞նչ է տեղի ունենում իրականում։ Նա ես ձեզ վերջի շրջանի 3 հիմնական փաստի վրա եմ ուզում մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, հա։ Ուրեմն, հիշում ենք Անտալիայի դիվանագիտական ֆորումը ընդամենը շաբաթ 10 օր առաջ, հա։ Ուրեմն, Եվրամիության համապատասխան պաշտոնյայի կողմից շատ հստակ հայտարարվեց, որ իրենք ակնկալում են տարածաշրջանում Հարավ-Կովկասյան եւ Հայ-Ադրբեջանականում Թուրքիայի կառուցողական եւ ավելի մեծ ներգրավվածություն։ Այսինքն, եթե մենք սա փորձենք դիվանագիտական լեզվից թարգմանը սովորական մարդկային լեզու, հարգելի գործընկերներ, մեր շահերը առաջ մղողը, իրականացնողը, մեր կողմից պատվիրակված ներկայացուցիչը ձեր հարցերում պաշտոնական Անկարանը, Թուրքիանը։ Լավ, դրանից անցնում է ընդամենը մի քանի օր, ուրեմն արտահայտվում է այս պարագայում միտքը Բլինքեն Ֆիդան հանդիպման ժամանակ, Ամերիկայի պետքարտուղար, Թուրքիայի արտգործնախարար, ուրեմն քննարկում են միասին Հարավ-Կովկասում իրավիճակը։ Այո։ Եվ Բլինքենի մակարդակով ասվում է, որ մեծ հույսեր են կապում Թուրքիայի այնտեղ կառուցողական եւ ակտիվացող ներգրավման հետ։ Ուրեմն, եթե ձեզ բավարար չէ Եվրամիության պաշտոնյան, Միացյալ Նահանգներն էլ անույն բանը հայտարարեց, պատական չի ասում, որ արդեն այդ քողարկվածը չի շատ հստակ, հա։ Էս էլ ենք անցնում, գալիս են ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը տարածաշրջանային այցով, Բաքվում իր երջանկությունն արտահայտում նրանով, որ Ադրբեջանը մոտենալով Թուրքիային մոտենում է ՆԱՏՕ-ի ստանդարտներին, թե զինվորական ուժի, տեխնիկայի պատրաստվածության եւ այլը եւ այլը մակարդակով, եւ քանի անգամ կարեւորում է Թուրքիայի դերը որպես ՆԱՏՕ-ի հիմնական գործընկեր այս տարածաշրջանում։ Հետևաբար, հիմա ստեղից տալիս եմ պարզ հարց. Նիկոլ Փաշինյանի ներկայացրած արևմուտքը Ֆրանսիան է, Հունաստանն է,
մեզ բարեկամ երկրներն են, թե դա շատ հստակ հասցեատեր, որ այդ ներկայացված արևմուտքը, իր հավաքական շահը, այստեղ արտահայտում է Թուրքիայի միջոցով։ Բայց իհարկե ոչ մեկ ոչինչ չխոսելը սա պարզ էր։ Բայց անգամ էս բոլորը սկսում են սա բաց տեքստով արտահայտել, մենք միևնույն է, սեփական ժողովրդի համար սեփական իշխանությունը հերթական թատրոնն է խաղում։ Բայց այդ ամեն մի թատրոնի տակ ողբերգություն կա իրական։ Մարդ կային ողբերգություն։ Այսինքն հերիքա նորից հիշել են ողջ շղթան, որով գալիս ենք, հա։ Հիմա սայից առաջանում է պարզ հարց։ Լավ, սա է թիրախ նպատակը այս իշխանության։ Եվ այս իշխանությունը, այս իր թիրախ նպատակը, հարց եմ ուզում ձեզ տալ, էլ ո՞նց ապացուցի։ Էլ ինչ հանի, որ սեփական հանրությունը հասկանա, իր ուղին ո՞րն է, իր ճանապարհը ո՞րն է, իր գերակայությունները ո՞րն են, եւ այլ եւ այլ եւ այլ։ Էլ ինչ հանի։ Սա էլ հարցի մյուս կողմն է, մեդալի մյուս կողմն է։ Արոն Բեկարյան, ուզում եմ Բրյուսելյան այդ միջազգային հավաքից եւս երկու կարեւոր հայտարարություն առանձնացնել ու ձեր կարծիքը լսել այս հայտարարությունների վերաբերյալ, նույն արևմուտք Նիկոլ Փաշինյան հարաբերությունների վերաբերյալ, այս անգամ ոչ թե անվտանգային, այլ էներգետիկ, չնայած էներգետիկն այս դեպքում ուղիղ կապ ունի անվտանգության հետ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն է հայտարարություն արել այն մասին, որ կոչ է արել միավորել Եվրամիության, Կովկասի եւ Արևմտյան Բալկանների էներգահամակարգերը։ Մակրոնն ասել է, որ այդ քայլը կարող է Էժան էլեկտրաէներգիայի աղբյուրներ ստեղծելուն միտված բեկումնային գործոն դառնալ։ Եվրամիության, Արևմտյան Բալկանների եւ Կովկասի էներգահամակարգերը պետք է միավորվեն եւ հարկավոր է այդ ուղղությամբ ներդրումներ իրականացնել։ Եվ այս հայտարարությանը գից կողքին ուզում եմ դնել եւս մեկ հայտարարություն, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը, Բայրամովը, Ֆիդանը Բրյուսելում մասնակցում էին այդ միջուկային գագաթնաժողովին, նույն միջուկային գագաթնաժողովի կազմակերպիչներին, հյուրընկալներին, համանախագահներին հայտարարությամբ դիմել են Բաքվից, իբրև թե հասարակական կազմակերպությունները, կոչ անելով գագաթնաժողովի ղեկավարությանը ուշադրություն դարձնել, ինչպես իրենք են բնորոշել, վթարային վիճակում գտնվող Հայաստանի ատոմակայան սպառնացող գլոբալ վտանգին եւ Հայաստանի կառավարության արչեւ բարձրացնել ատոմակայանի գործունեությունն անհապաղ դադարեցնելու հարցը։ Արոն Մեկարյան, հարցս այսպիսինն է. Եթե Հայաստանը հայտնվում է ընդհանուր էներգահամակարգի մեջ, Ադրբեջանի, Կովկաս, եթե նայենք Մակրոնի ինչին է ասում, դիտարկենք այսպես, Եվրամիության եւ Ադրբեջանի հետ ընդհանուր էներգահամակարգի մեջ առանց ատոմակայանի, ի՞նչ է մեզ սպասում։ Լավ, տեսեք, ուրեմն սկսենք ատոմակայանից, հա։ Ատոմակայանի հետ կապված բավական լուրջ էպոպեա կար այս իշխանությունների, այս տարիների ընթացքում։ Ընդհանրապես դրանից մի քանի դրվագ ձեզ հիշեցնեմ, ուրեմն աշխատող եւ սպասարկող անձնակազմի եւ սարքավորումների հետ կապված խնդիրների առաջ բերում, ստեղծելով խոչընդոտներ ռուսական համագործակցության հետ եղած իրավիճակին, հետո հասկանալով, որ չեն կարողանում այդ խոչընդոտները հարթել, արևմուտքը մի քիչ ուշանում է, նորից վերադարձ այդ նույն ստանդարտին, նորից փորձեր թռնելու եւ այլ եւ այլ։ Այսինքն ատոմակայանը այս ընթացքում տարբեր էպոպեաներով անցել է, հա, այսինքն պետության կողմից գրանտի հաստատում, այն ձևով հաստատում, որ դա պիտի տա հնարավորություն փոխել շուկաները, տարբեր էտապներ են եղել ատոմակայանին վերաբերող, եւ դրանից ոչ մեկը ոչ այնց գովելի, օրինակելի կամ որևէ դրական իրտագուան պարունակող, հա։ Ուրեմն մյուս կողմից նույն է ձեր նշած միջոցառմանը, միջուկային էներգետիկա, ելույթը վստահ եմ կարդացել եք։ Վստահ։ Ուրեմն որևէ մարդ, որը այս երկրում չի ապրում կամ տեղյակ չի այդ խնդրին, կպատկերացնի, որ այդ ատոմակայանը իր այսքան տարիների շահագործման ընթացքում համագործակցված շահագործում ունի ռուսական կողմի հետ։ Դուք որևէ տեղ այդ ելույթում նման բանի հանդիպում եք։ Գիտեք, մանր է խաղը։ Չեմ ուզում զզվելի բառը օգտագործեմ, բայց մանր է խաղը։ Եվ իդեպ այդ նույն մարդն է, որ ձեր նշած միջուկայինից 3-որ թե 4-որ տարբերությամբ ժողովրդավարության ֆորում կա, որ զերժի տարին ելույթ ունենում։ Ումնատեղ Հայաստանը ենթարկվում է ագրեսիայի եւ ունի վտանգներ ավտորիտար ռեժիմների կողմից։ Հիշեցնում եմ երկրից հատված։ Կարելի է պատկերացնել հոգնակի թվով օգտագործելով ավտորիտար ռեժիմը ումի նկատի ուներ։ Բացահայտել է Ռուսաստանի մեղադե, որ ուզեցել են ահա, այսինքն Թուրքիայի եւ Ադրբեջանի
մեծագույն բարեկամ Հայաստանի իշխանությունը ունի նկատի ուներ այդ արտահայտության ներքո։ Այսինքն տեսեք, այն ամենափոքր առիթները անգամ շատ մանր ձևով օգտագործվում են տրամադրություններ ստեղծելու։ Այդ տրամադրությունների ներքո ինչ-որ սեփական մանրախնդիր օրակարգեր սպասարկելու, պատվիրատուներին հաշվետու լինելու, բայց չկա այդտեղ Հայաստանը։ Այդ ամեն ինչում չկա Հայաստանն ու Հայաստանի շահը։ Սա է ամբողջ խնդիրը, հասկանում եք։ Պարոն Բեկյան, ուզում եմ այստեղ Հայկին հարցնել, Հայկ, Մոսկվայում վստահաբար նկատելու են, չէ՞, Փաշինյանի այս ելույթում ճիշտ պարոն Բեկյանի նկատած ֆակտորի բացակայությունը։ Իհարկե նկատել են, բայց պետք է ասեմ, ռուսական կողմի համար երկու կարմիգից կային պատկիասան, դա մեկի ռազմական ներկայությունն է Հայաստանում, մյուսը, ինչպես խոսացին, ատոմակայանի հաց է, հիմա արդեն հասկանալ է դառնում, և Հայաստանի իշխանությունը ինչ չեն ցածնում, որ նախապատվությունը տալու են արևմտյան ու ամերիկյան տարբերակին, ատոմականի այս պայմանը է եղել անգամ։ Առնվազն մի քանի անգամ վերահսկում է հայտարարել, բայց միևնույն ժամանակ մոդուլային ատոմակայաններ, եթե չեմ։ Միևնույն ժամանակ ոչ բոլորի համար անհասկանալի է, թե այդ ատոմակայանը ուրանը մանավանդ այն գնել, որ Ռուսաստանն է մատակարարում Հայաստանին, որտեղ են գնել, որտեղ աշխարհում ճգնաժամ է, նույն ԱՄՆ-ն է գնում Ռուսաստանից ուրան։ Անհասկանալի է, բայց հասկանում Հայաստանի իշխանությունին դա չի կանոնացնելու, որովհետև որևէ մեկը այդ հաշվարկով չի զբաղվելու, եւ այս ֆոնին հենց դա է թե Ռուսաստանի կողմից ընկալվելու, որ Հայաստանը արդեն հստակ աշխարհական ռեվերսիա անելու եւ ստեղ արդեն միայն հացական լինելու, Ռուսաստանը դրան ոնց է արձագանքելու, թույլ է տալու, որ Ադրբեջանն ու Թուրքիան իրենց ծրագրերին հասնեն ավարտին, հույսնալով, որ 3+3 ձևաչափով կամբրագրի իր տարածաշրջանում իր ազդեցությունը եւ դա ճնելթացնում կա, միշտ տարբերակը կա, որ ցավոք սրտի իհարկե ես չեմ ուզնալ մենք դիանացնենք, ամենավառ օրինակը Ուկրաինան է։ Եվ մի երկիր, որը վտանգ էր ներկայացնում Ռուսաստանի իշխանությունների պատկերացմամբ իրենց, հիմա իրանք այնպես են անում, որ այս պատերազմը ինչ ձև ուզում է վերջանա, Ուկրաինան երբեք չկարողանա, նո գոնե մոտակա տասնամյակներ, իրենից որևէ նորմալ պետություն ներկայացնի, որևէ վտանգ ներկայացնի։ Դայլ միշտ ավելի ես ձեր թույլտվությամբ ներասնեմ, ուրեմն տեսեք, ես կկապեմ ասոցիացիաներին, բայց կուզեմ տակը նաև բովանդակությունը տեսնենք։ Ուրեմն իսկում եմ ուղակի նաև ձեր հետ, երբ որ կարդացի այդ Ադրբեջանի այսպես կոչված էկոլոգիական հասարակական կազմակերպությունների այդ միասնական դիմում ուղերձը եւ այլն, առաջի ասոցիացիան, այդ նրանք են, որոնք փակել էին Ստեփանակերտ Գորիս ճանապարհը։ Այո, այո։ Եվ ասոցիացիան, թե դրանց առաջ մղելով, եւ ասոցիացիան դրանց առաջ մղելով Ադրբեջանը ինչ կետից ինչ կետ հասավ։ Եվ հիմա սրանց ներգրավումը այս ատոմակայանի process-ի մեջ, հա, անկեղծ ձեզ ասեմ, այդ ուղակի ինչ-որ պահի սարսռում ես։ Ավելին, երբ որ գիտես, որ դա ոչ մի դիմակայության չի արժանանալու, նույնիսկ ձեր կարող կանել ասել չեք կատարելու պատերազմը լինելու։ Օրինակ։ Ես ձեր նշածներին միայն երկու հանգամանք եմ ավելացնելու, այն, որ Հայաստանի ատոմակայանի դեմ Թուրքիան եւ Ադրբեջանը աշխատում են ոչ թե միայն այս մեկ հայտարարությամբ, այլ հետևողականորեն ինտենսիվ ամեն առիթով միջազգային բոլոր հարթակներում Ադրբեջանի եւ Թուրքիայի կառավարությունները, հասարակական կազմակերպությունները, դիմումներ, հայտարարություններ, կոչեր ինտենսիվ եւ հետեւողական կերպով են փորձում փակել Հայաստանի ատոմակայանը։ Եվ որպեսի հասկանանք, տարիներ շարունակ։ Բայց ունեցել են միշտ դիմագրավումը Հայաստանի տարբեր իշխանությունների կողմից բացառությամբ։ Այո, գործող իշխանությունները դրան պատասխանում են շատ կարևորություն, այսպես ասենք, չտալով։ Մինչդեռ պետք է հաշվի առնել մի կարևոր ֆակտոր եւս, որպեսզի հասկանանք, թե ինչ կարևոր ու ռազմավարական նշանակության օբյեկտի մասին է խոսքը, Հայաստանի ատոմակայանը ինչ նշանակություն ունի, միայն նշեմ, որ Թուրքիան ատոմակայան չունի, եւ Թուրքիան Ռուսաստանի հետ հիմա կառուցում է ատոմակայան, ընդ որում Թուրքիայի համար ատոմակայան է կառուցում ռուսական կողմը։ Սա, եթե հաշվի առնենք էֆեկտիվությունը, եթե հաշվի առնենք փորձը ատոմակայան կառուցելու, վերահսկելու, աշխատանքը կազմակերպելու, խոսքս ակյու ատոմակայանի մասին է։ Ես մի բան եմ ավելացնեմ, մոտ 40%, եթե չեմ սխալվում, Հայաստանի էներգոբալանսի ատոմակայանն է 30%։ Հա, եւ ամենայժան էլեկտրոէներգիան է արտադրում, որի շնորհիվ կարողանում են գինը պահել։ Բայց գիտեք ինչ, ես մտավախ էկոլոգիապես ամենամաքուր։ Հա, եւ ես բայց մի վտավախություն ունեմ, այս բոլոր խաղեր ատոմակայանի շուրջ կարող են բերել մի
կետի, երբ որ Հայաստանի իշխանությունը իբր ուզենալով կառուցել նոր ատոմակայան, այսպես իվերջո կփակեն հինը, կասեն դե արդեն իրոք չեն կարող անվերջ երկարացնենք, նորը չեն կառուցի, որովհետև Ռուսաստանը դեմ է լինելու, կասի գնացեք արմուտքից, արմուտքը փող չի տալու, եւ ասեն դե տեսակ հիմա ստիպված են գնալու Ադրբեջանից կամ մեկ ուրիշից այդ էլեկտրոէներգիա գնելու կամ գազ գնելու եւ այլ։ Բայց դրա համար պետք է նախորոք հասնել նրան, որ այդ պահանջը Ալիևը ներկայացնի։ Այո։ Եվ ինձ հուշում են, որ Լոս Անջելեսի մեր խմբագրությունից մեր գործընկեր Արթուր Սահակյանն է պարոն Բեկարյան ձեզ հարց ուղղելու, խնդրեմ էկրանին։ Արթուր։ Նախ շնորհակալ եմ, այո։ Շնորհակալ եմ պարոն Բեկարյանին հետաքրքիր, բանրակրկիտ եւ հանգամանալի մեկնաբանությունների համար, եթե այսպես կարճ ձևակերպենք, այսօր Փաշինյանը իրականացնում է մի դավադիր ծրագիր ընդդեմ հայկական պետականության, որը առաջնահերթին բխում է բնականաբար մեր ճշնամների շահերից, բայց Փաշինյանը դա կարողանում է անել ոչ միայն այն պատճառով, որ ունի Թուրքիայի, Ադրբեջանի եւ նաեւ արևմտյան, ինչպես դուք ձևակերպեցիք, երկրների աջակցությունը, նաեւ այն պատճառով, որ չկա դիմադրություն Հայաստանում, Հայաստանից դուրս, ժողովուրդը կարծես թե համամիտ է։ Տեսեք ինքը ինչ է ասում։ Դուք շատ լավ նշեցիք փողի պայմանը, որ քննարկելու են փողի հարցը, ուրեմն Բլինկենի հետ։ Հիմա Փաշինյանն ասում է, որ Հայաստանի պետական շահը պահանջում է հզոր տնտեսություն։ Այսինքն, եթե այսպես բացենք, ասում է, որ եկեք մոռանանք մեր պատմությունը, մեր անցյալը, մեր մշակույթը, մեր Մասիս Սարը, Երգիրը, Արցախը, մի քանի գյուղերն էլ կհանձնենք եւ այլն, բայց ուրեմն կբարեկամանանք թուրքերի ու ադրբեջանցիների հետ, արևմուտքն էլ մեզ լավ փող կտա ու այդպես հզոր տնտեսություն կունենանք, կապրենք։ Եվ չկա դիմադրություն, արդյոք սա նշանակում է, պարոն Բեկարյան, որ մեր հասարակությունը համամիտ է։ Այսինքն, որտեղ հաց են տեղկած մոտարապես այս պայմաններով, որ համամիտ է Փաշինյանի վարած քաղաքականության հետ։ Շնորհակալություն շատ։ Ուրեմն մի քանի էլի մասով գամ Արտուրի թույլտվությամբ նաև։ Առաջինը եւ ամենակարևորը, ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք վարվող քաղաքականության մասին, այդ քաղաքականության կործանիչ ազդեցությունը ես չեմ կարծում, որ մեր հանրության համար որևէ կերպ տեսանելի չէ։ Ավելին ձեզ ասեմ, Հայաստանում այսօր կա բավականին լուրջ իշխանության լեգիտիմության խնդիր։ Ինչով ասա պայմանավորված, շատ պարզ երկու հիմնական հանգամանքով։ Հանգամանք առաջին, այն ծրագրով, որով էս իշխանությունը 21 թվականին հաղթել է ընտրությունները եւ եկել իշխանության, այդ ծրագիրն ու այսօրվա գործողությունները իրար հետ ոչ մի տեսակի ուղիղ կապ չունեն։ Թե անվտանգային հարցերում, թե նույն Արցախի հարցում, եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն կարելի ընդհանրապես անել այդպիսի փոքր վարժություն, կա բաց աղբյուրները, բացել կարդալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության 21 թվականի նախընտրական ծրագիրը։ Եվ երբ որ ընդհանրապես համաշխարհային պրակտիկայի մասը, հա, երբ որ քաղաքական ուժը ռադիկալ կերպով շեղվում է իր ծրագրից, սկսում անել ուրիշ տեսակի քաղաքականություն, վայել ուրիշ տեսակի քաղաքականություն, սա իր հետ բերում է լեգիտիմության խնդիր։ Մյուսը, մենք բարձրորոշ ականատեսը եղել ենք Երևան քաղաքի ավական ու ընտրություններին, իրական հավաքած ձայների քանակը համադրության մեջ ազգաբնակության ընտրելու իրավունք ունեցողների, օրինակ Երևանի մոդելով։ Այսինքն, տեսանելի է սրանով, նա որպես տեսական հիմնավորում, սա որպես պրակտիկ հիմնավորում, որ իշխանությունը հանրության կողմից իր ներկայացրած, իր պատկերացրած, ուրեմն աջակցությունը բնականաբար չունի։ Երկրորդ, տեսանելի է նաև, թե ինչ արագությամբ տարբեր սոցհարցումների արդյունքները կարելի է դնել իրար կողք եւ տեսնել, թե ինչ արագությամբ վարկանիշը իշխանության ընկնում։ Սա հարցի մյուս կողմն է, հա։ Եվ այստեղից գալիս ենք ուրիշ հարցի։ Ես չեմ կարծում, որ նա այսօր որևէ աջակցություն ունի հանրության կողմից։ Ուրիշ հարցը, որ հանրությունը իր տարբեր հատվածներով, տարբեր չափի շոկային իրավիճակներով անցավ եւ շարունակում է անցնել, սա նույն հոգեբանները շատ պարզ կբացատրեն, որ այս կարգի խնդիրներից երկրի որոշ մասի կորուստ, երկրի հատվածաբար կորուստ, սոցիալական այս կարգի ծանր բեռ, անընդհատ զգացողություն, որ վաղվա օրվա նկատմամբ շատ լուրջ անվստահություն կա։ Օրինակ այսօր մենք ոնց ենք կարծում, մենք ունենք իրական պատկերացում արտագաղթի թվերի մասին,
Ոչ միայն Ղարաբաղից տեղափոխված մեր հայրենակիցների, այլ ավելի լայն, հա, նաև Հայաստանից դուրս։ Իհարկե, նաև Հայաստանից դուրս եկողների, հա։ Այսինքն այս բոլորը ֆակտորներ են, որոնք դարձնում են ռեակցիան ավելի դանդաղ, ավելի իներցիոն, ավելի ուշացած։ Ցավալի բան եմ ասում, ես սա որպես լավ բան չեմ նշում, հա, բայց սա սոցիալական պրոցեսի ինչ-որ մասը։ Երկրորդ էական հանգամանք ընդդիմության բոլոր ռեսուրսների եւ ուժերի չմիավորելը գոնե առ այսօր եւ դրանից բխող լիդերության խնդիրը, որը պիտի կարողանա հակադրվել եւ այլընտրանքը բերել, բայց մենք այսօր դա դեռ առնվազն որպես կայացած փաստ չենք տեսնում։ Այսինքն մենք տեսնում ենք պայքարը, բայց ավելի շատ կղզիացած հատվածների, հա, բայց ոչ ընդհանուր դաշտով կոնսոլիդացված, որի կարիքը կա շուտվանից եւ ինչքան շուտ դա սկսի գործել, բնականաբար այնքան շուտ հնարավոր կլինի այս անիվը որևէ կերպ կանգնացնել, հա, բնականաբար։ Հետևաբար ասել, որ սա որևէ կերպ աջակցություն ունի իր տակ, չէ։ Ես իրականում չեմ ուզում այդ կարգի մեր սեփական ժողովրդին, մեր սեփական հանրությանը թերագնահատել։ Ստել կարելի է չակերտավոր արեց, բայց տևողության մեջ, սուտը տևողության մեջ բացում է մարդկանց աչքերը։ Փաստերը իհարկե, իհարկե միաժամանակ չես կարող, իհարկե։ Մյուս կողմից, տեսեք, շուտ պանից մեր բոլոր խնդիրները, պրոբլեմները դուրս են տեսական դաշտից եւ տեսական հիմնավորումներից։ Մենք դա փաստացի բոլորս զգում ենք մեր մաշկի վրա։ Հիմա նայեք, մենք այսօր զրույցի հիմնական մասը վերաբերել է Տաուշին։ Լավ, ներերություն, ի՞նչ տարբերություն հայրենիքիդ որ հատվածը։ Ի՞նչ տարբերություն։ Այսինքն սա արդեն մի հատ զգացողություն է, որը մարդկանց մոտ բերում է, նորից եմ կրկնում, հա, իր հետ անպաշտպանվածության զգացողություն, ապագայի նկատմամբ անվստահություն։ Այսինքն, եթե միայն այս փաստերն են բերում, հենց ինչ-որ մեկն էլ ինչի մասին խոսեցինք, անմիջական, ամենօրյա սեփական ժողովրդի նկատմամբ իրականացնում է հոգեբանական տերոր։ Եվ ի դեպ, չմոռանանք մի կարևոր հանգամանք եւս։ Սահմանադրությամբ նախատեսված հիմնական գործառույթը, իշխանությունը եւ վարչապետի աթոռ զբաղացնողը չեն իրականացնում։ Անվտանգություն ապահովում։ Անվտանգության ապահովումը սեփական երկրի պետության եւ հանրության տարածքային անձեռնմխելության ապահովումը եւ այլն։ Այսինքն չկա չշեղված տեղ, չկա չդեֆորմացված տեղ, իսկ այդ հանրությունը կարող է ինչ-որ բաներ դանդաղ ազգում, բայց չզգալու հնարավորություն էլ չկա, որպես այդպեսի։ Ես մի բան, ջան, եթե կարողացա, հարցը ես երկու բան ավելացնեմ։ Հիշում եմ անցած տարի սեպտեմբերին, երբ Արցախի հետ շուտ զարգացումներն էին, ագրեսիան Ադրբեջանի, իշխանական թևից անընդհատ այդ միտքներ են ճում, մենք ուժ չունենք, չենք կարող դիմադրել դա Հայաստանի տարածքին։ Ես միշտ այդ պատասխանում եմ, ասում եմ, հիմա լավ, վաղը Հայաստանի Սյունիքի վրա հարձակվեն, նույնքե հասելու ենք, չենք կարող դիմադրել, եկեք հանձնենք։ Հիմա ցավ Սյունիքը չեղավ, եղավ Տավուշը, նույն պատճառաբանությամբ իշխանությունը ասում են, դա իրականում չեն կարող դիմադրել, պետք է անցնեն։ Սյունիքը ոչ թե չեղավ, Հայկ, այլ հերթում է։ Հերթում է չէ։ Ու մեկը մի բան ավելացնեմ Արտուի հացին, նայեք, նա ասում է, որտեղ հաց, այնտեղ կաց, գումար։ Այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ Հայաստան, եթե մենք գնում ենք այդ ճանապարհով, ինչ իշխանությունն են առաջարկում, ապա դա բերելու է լուրջ խնդիրներ տնտեսական, որտեղ ռուսական շուկան կորցնում ենք, էժան էներգակիրները կորցնում ենք, մեզ ոչ մեկ այդպիսի գնով ոչ մեկ էներգակիր չի տալու, շուկա չի տրամադրելու։ Վրաստանի փոցը 2000-ականներից մի քիչ կորեկ չի, որտեղ այն ժամանակ արվմունքի մոտ շատ փող կար, նրանք կարողացան այդ փողի շնորհիվ հատկացնելով Սաակաշվիլին միլիարդավոր դոլարներ պահպանել Վրաստանի տնտեսությունը, գոնե ճիշտ է շատ նորմալ իրավիճակում։ Մենք տեսնում ենք 2-3 միլիարդը խոստացած, մինչև հիմա Հայաստանը չի էլ ստացել։ Հակ ջան, բայց դրան գումար ենք, որ նույն Վրաստանը իր տարածքային ամբողջականության հարցը տանուլ տվեց։ Պարզ խոսենք, հա, այդ նույն պրոցեսում։ Երբ որ անգամ դա տեղի ունի մեր ժամանակ, երբ որ ողջ արևմուտքի ուշադրության համար 1 կետն ու թիրախը նույն Վրաստանն էր։ Սա 1։ Երկրորդ էական հանգամանք, մենք խոսում էինք Շուշին փակող էկոլոգների մասին եւ Արտոմակայանի այս նամակի հետ էինք, հա, անալոգիան տանում։ Նույն է Տաուշի գյուղերի հետ կապված, եթե հանգարս կարողանա իր ծրագիրը իրականացնել, հա, ուրեմն հիշում ենք, չէ՞, որտեղ գազատարն է անցնում։ Իսկ հիշում ենք, չէ՞, ինչ էր արվում բլոկադայում Ստեփանակերտ Ղարաբաղ գազատարի հետ կապված նույն ադրբեջանական կողմը։ Հիմա մենք խոսում ենք էներգակիրների էժան կամ թանկ լինելու վերաբերյալ, բայց մենք այդտեղ կարողա լինել չլինելու հարցի հետ ուղակի գործ ունենանք, ուղակիորեն գործ ունենանք, հա։ Եվ վերջը վերջո,
Զարգացած տնտեսություն ունենալը։ Զարգացող տնտեսությունը, բարեփոխումները, ռեֆորմները եւ այլ։ Պարզագույն հարց եմ տալիս, պատերազմը ավարտվել է 20 թվականին։ Ուրեմն շատ լավ հասկացել ենք, պատկերացրել ենք, իսկ ով չի հասկացել, դա էլի գիտեմ ինչ անվանեմ, հա, որ պատերազմը այդ զինադադարով ավարտված չի թշնամանքը, ավարտված չի խնդիրը եւ այլը եւ այլը։ Ինչ է արել այս իշխանությունը սեփական երկրի անվտանգության ապահովման հարցը լուծելու համար։ Թե ներքին բաղադրիչի տեսանկյունից, այսինքն շատ արագ կարգավորել բանակի վիճակը եւ այլ եւ այլ, թե արտաքին բաղադրիչի տեսակետից, ինչ է արել։ Եվ վերջապես Արտուրի հարցից մի էլեմենտ բաց մնացա։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք Թուրքիա, Ադրբեջան, հնարավոր բարեկամություն եւ այլը, ես ուզում եմ մենք միշտ աչքի առաջ ունենանք եւ մեր հանրությունները սուղերս վերցնի։ Չի կարա նորմալ մարդը կողմ լինի շուրջը թշնամանք ունենալու։ Այսինքն բնականաբար բոլորս էլ ուզում ենք, հա, իդեպ ես ezet էլ ձեզ ասեմ, ես վստահ եմ, որ նրանց հարություններում էլ հիմնականում բոլորը ուզում են, հա, որ տարածաշրջանում լինի խաղաղություն, որ մարդիկ չմտածեն ամենօրյա կտրվածքով պատերազմի, անվտանգության, սեփական զավակների զոհվելու վերաբերյալ։ Սա շատ պարզ է, շատ մարդկային է եւ շատ հասկանալի է։ Բայց կա խնդիր, դրան հասնելու ճանապարհը սողալով չի, անհնար է դա։ Դրան հասնելու համար պիտի դիմացինը քեզ առնվազն մարդ համարի։ Պարոն Բեկարյան, դուք նշեցիք թշնամանքի բացակայության եւ նաեւ նշելով, որ Թուրքիայում էլ վստահաբար այդ թշնամանքն ու անընդհատ պատերազմի սպառնալիքը չեն ուզում։ Ես սրան միայն ավելացնելու եմ, որ Թուրքիայի պետական քաղաքականությունը սկսած լրատվական հաղորդումներում երեկոյան prime time-ին 4-5-6 հոգով դիսկուրսներից մինչև պետական պատվերով եւ ֆինանսավորմամբ արտադրվող պատմական սերիալներ, ամեն ինչ միտված է ժողովրդին ռազմականացնելու, ավելին ստանալու, առավելագույնը պոկելու մտքին։ Այո, դե համար ես ժողովրդի օրինակ եմ վերում, Աննա ջան։ Այո, ես ժողովրդի օրինակ եմ վերում եւ ուզում եմ պարզապես հասկանանք, հա, միջավայրդ։ Այո, այդ ընթացքին պիտի լինի պատրաստ, պիտի լինի հասունացած։ Դա երբեք չի լինում ասիմետրիկ։ Այսինքն դու չես կարող քո դպրոցներից վերացնես քո հերոսների նկարները մտքում հույս ունենալով, որ դու դրանով խաղաղություն ես ստեղծում։ Չի լինում տենց բան։ Անվտանգային խնդիրները սիրում են սիմետրիկ ընթացք։ Եթե նրանք իրականում միտված են կայուն երկարաժամկետ խաղաղության, նրանք սիրում են սիմետրիկ ընթացք։ Հակառակը հիմար կկրի պատմությունն է։ Պարոն Բեկարյան, շնորհակալություն։